ներկայացնում է 3-րդ քառյակի 2-րդ մասնակցին Վահե Զաքարյանին, Վահեն 19 տարեկան է, եկել է Արարատի մարզ Խորվիրապ գյուղից։ Ինչ երգ ես կատարելու, Վահե։ Լսենք ես։ Չերի մեջ
Kez antes tum sirelis. Շնորհակալություն։ Քեզ մի պես շնորհակալություն վայ կատարման համար, ժուրին քեզ գնահատում է։ 5 5 6 5 21 միավորով։ Շնորհակալություն։ Շուտով երկրորդ անգամ բեմ կբարձրանա։